Արցախի թեմի առաջնորդի հանդիսապետությամբ Էրզուրի Սուրբ Համբարձման եկեղեցում հրաժեշտի պատարագ է մատուցվել։ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը ցավով է փաստում, որ առաջիկայում Բերձոր, Աղավնո և ներքին սուս բնակավայրերը հայկական վերահսկողության տակ չեն լինի։ Նա և հիշեցնում, Աստված մեզ այն պահելու հնարավորություն տվել էր։ Հարցադրումները շատ են, ցավոք սրտի պատասխանները քիչ, բայց կրոնական տեսանկյունից կարող ենք ասել, որ Աստված մեզ տվել էր տնտեսություն, և մենք պետք է որպես այդ տնտեսությունը պահեինք, աճեցնեինք, բազմացնեինք և փոխանցեինք մեր սերունդներին եկող, ավաղ մենք չգտնվեցինք այն լավ տնտեսը և բարի տնտեսը, այլ թույլ տվեցինք, անգամ օգնեցինք, որպեսզի մեր տնտեսության մեջ որոմներ ցանվեն։ Եվ ցավոք սրտի այսօր, եթե մենք հաշվի առնենք, որ բերքը հավաք է, բայց բերք չունենք, և ամբողջը փուշ ու տատասկ է, և ուստի դրա մեջ մեծ-մեծ, այսպես ասած, սխալներ կան։ Հրաժեշտի պատարագին մասնակցել են բերձորցիներ, Քաշաթաղի շրջանի տեղահանված բնակիչներ և մարդիկ, ովքեր կապված են Սուրբ Համարձման եկեղեցուն։ Հարութ Հովանեսյանն այստեղ ապրում է 1995 թվականից։ Իմ կյանքի մեջ ինչ-որ բան սխալ կլիներ, եթե ես այսօր այստեղ չլինեի, զուտ են առումով, որ ուղղակի այն ապրած կյանքը, որ ստեղ մենք ապրել ենք, ես հիմա նայում եմ, քայլում եմ այստեղ և հիշում եմ, թե քանի միջոցառումներ ենք հենց այս եկեղեցու բակում կազմակերպել, ովքեր են եղել, ոնց են մասնակցել, ոնց ենք սկսել, և այս ամենը մենք ենք, այս ամենը նաև իմն է, ես եմ, և եթե իմն է, ուրեմն ես պետք է այստեղ լինեմ։ Հրաժեշտի պատարագը հատկապես ծանր է քաշաթաղցիների համար, նրանց, ովքեր տասնամյակներ շարունակ հաղթահարել են բազում դժվարություններ և ապրելով ապրեցրել ազատագրված շրջանը։ Ավակյանները դեռ ապրում են Բերձորում իրենց տանը, Մարկարյանները Հրազդանից են եկել պատարագին։ Բերձոր եմ եկել 98 թվականի մայիսից, ընտանիքով այստեղ ենք ապրել, երեխեք մեծացել են, ամուսնացրել ենք, վերջը ստեղից բանակին գնացել թոռներ, աշխատել ենք, շատ լավ ալ եմ կյանքի, ամենալավ տարիները Բերձորում են եղել, բոլոր տարիները, որ ես այստեղ ապրել եմ, իմ համար շատ կարևոր են եղել, 22 տարի ապրել եմ այստեղ։ Շատ լավ ենք ապրել, ամեն ինչով, մեր ամեն ինչը կապված այս Բերձորից, երեխեր են պահել, թոռներ են պահել, մեծացրել, լուսումի եմ տվել, հիմա թոռներս, որ լուսում են, որ ստեղ ինչ որ իրանք էլ է շատ վատ, շատ վատ, մեր կոր առաջ աղջիկս է եկել, մեզ Գերեզմանուն ենք ստեղ գնացել Գերեզմանները, մի գիլասի ես վերջին հրաժեշտել, տանք շատ հուշեր ունենք ստեղ, շատ հուշեր։ Հայ առաքելական եկեղեցին դեմ է Սուրբ Համբարձման և սրբոց նահատակած եկեղեցիներից պատկերազարդ քանդակների տեղափոխմանը։ Արցախի թեմի առաջնորդը հորդորել և հորդորում է չխախտել եկեղեցու ներդաշնակությունը։ Եթե մեկ եկեղեցի լիներ և այդ մեկ եկեղեցին մենք պիտի թողնեինք անգամ թշնամու տարածքում, մենք չպիտի այդ եկեղեցու միասնականությունը խաթարեինք։ Ինքը եկեղեցին, երբ որ օծվել է, ինքը մեկ միասնություն էր, և այդ միասնությունը իր ներդաշնակությունը չպիտի կորցվի, և մենք ունենք Սուրբ Սեղան, որ օծված է, որ ամեն կիրակի Քրիստոսի պատարագն է մատուցվել, անգամ մենք դա ենք թողնում, և չփոսենք ուրիշ այլ նշանների կամ հարթականդակների մասին, ուստի եկեղեցին մշտապես մշակույթի նախարարության հետ միասին հանել են այն ամենի, ինչ որ գտել են, որ պետք է հանվի, իսմանացածը մնում է որպես մեր եկեղեցին օծված, մնում է այստեղ։ Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցու շինարարությունն ավարտվել է 1999 թվականին, գմբեթի խաչի օծումը տեղի է ունեցել 1988-ի մայիսի 31-ին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։